Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրերին, իսկ նրանք մասնագետներ են, բարձրակարգ մասնագետներ տարբեր բժշկական հաստատություններից, կարող եք հարցեր ուղղել նաև դուք զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրելով մեզ շտապ օգնություն շնիկ Արարատ գծիկ tv.am էլեկտրոնային հասցեով։ Այսօր խոսելու ենք շատ քննարկվող մի թեմայի մասին, որ շատ-շատերին է հուզում այդ խնդիրը, դա ողնաշարի ճողվածքներն են եւ ողնաշարի խնդիրներն ընդհանրապես մասնավորապես ճողվածքները եւ այս առիթով տաղավար ենք հրավիրել նյարդաբան վերտեբրոլոգ Մկրտիչ Ավագյանին։ Բարև ձեզ, պարոն Ավագյան։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Վերտեբրոլոգ, ես ճիշտ եմ ենթադրում, որ նշանակում է հենց ողնաշարի մասնագետ։ Այո, վերտեբրան լատինական բառ է, լատինական ծագում ունեցող բառ է, որը նշանակում է ողնաշար։ Այսինքն նյարդաբան վերտեբրոլոգը նշանակում է մի մասնագետ, որի գլխավոր ուղղությունը մասնագիտացումը, այո, դա նյարդաբանությունն է եւ այն բոլոր հիվանդությունները, որոնք կապ ունեն ողնաշար, այսինքն վերտեբրայի հետ։ Իսկ այդ բավականին մեծ թվով հիվանդություններ են եւ շատ տարածված։ Պարոն Ավագյան, որպեսզի մի փոքր վերհիշեն մեր հեռուստադիտողները իրենց անատոմիայի, ֆիզիոլոգիայի դասերը, խնդրում եմ նախ մեր օրգանիզմի գլխավոր տանող սյունը, հա, ողնաշարը, խնդրում եմ ասեք, թե ինչ կառուցվածք ունի, գիտեմ, որ դուք նաև տեսանյութ եք բերել, խնդրենք ռեժիսորը նաև տեսանյութն այս պահին միացնի եւ ցույց տանք, թե ինչ կառուցվածք ունի ողնաշարն ընդհանրապես, որպեսզի կարողանանք հասկանալ, թե ինչ է կատարվում խնդիրների դեպքում, ահա մենք արդեն տեսնում ենք։ Գիտեք ինչ, ուրեմն առաջինը պետք է ասեմ, դուք ճիշտ նկատեցիք, որ տարբեր մասնագիտությունների հետ կապված է ողնաշարը եւ շատ մեծ թվով հիվանդություններ կապ ունեն մեր ողնաշարի հետ։ Ընդհանրապես ողնաշարը մեր կառուցվածքում գլխավոր տեղ ունի եւ կապ ունի բոլոր ներքին եւ օրգանների հետ մի կողմից, մյուս կողմից մեր մկանների, հյուսվածքների, հոդերի, ներվերի հետ։ Այսինքն դա տենց մի օրգան է, որը կապում է իր հետ եւ մի կողմից ներքին օրգանները, մյուս կողմից ամբողջ հենաշարժողական ապարատը։ Հիմա այստեղ մենք ինչ ենք տեսնում։ Սա ցույց է տալիս ողնաշարի կառուցվածքը, որ ողնաշարում անցնում է ողնուղեղից դուրս են գալիս բավականին մեծ թվով նյարդեր, ներվեր, որոնք ուղղվում են դեպի բոլոր մեր ներքին օրգանները։ Եվ համապատասխանակ, երբ որ կան որևէ խնդիրներ կապված ողնաշարի հետ, կարող են լինել վնասվածք, ողնաշարը իր տարբեր հիվանդությունների դեպքում կարող է ազդել այդ ներվերի վրա եւ համապատասխանորեն ազդել այդ ներվի հետ կապ ունեցող ներքին օրգանների հետ։ Քանի որ ողնաշարի մեջ գտնվում է փաստորեն մեր կենտրոնական նյարդային համակարգի երկրորդ կարևոր բաղադրիչը ողնուղեղը, բնականաբար հասկանալի է, որ այդ մասից ղեկավարվում են շատ օրգաններ, օրգան համակարգեր եւ իսկապես կարևորագույն դեր է կատարում։ Հիմա խնդրում եմ անդրադառնանք արդեն այն իրավիճակին, երբ առաջանում են ողնաշարի ճողվածքներ։ Պաթոլոգիաները շատ են։ Այսօր փորձենք բացահայտել ճողվածքները սկզբից մինչև վերջ, եթե դա հնարավոր լինի, փաստը ցույց է տալիս, որ մեր ժամանակը սովորաբար մեծ թեմաների դեպքում չի հերիքում, չնայած քիչ էլ չէ եթերային ժամանակը մեր։ Ինչու են առաջանում ողնաշարի ճողվածքները, ինչ են դրանք։ Առաջինը պետք է ասեմ, որ ամենահաճախ հանդիպող գանգատներից մեկը, որ բժիշկին դիմում է հիվանդը, դա իհարկե ցավերն են եւ ամենախոշոր խումբը հիվանդների դա հիվանդներ են, որոնք զբաղված են լինում կապտոս իրանց գանգատները ցավերը կապված լինում ողնաշարի հետ։ Առաջնահերթ գոտկաշրջանի ցավերը, որը անգլերեն հնչում է low back pain, այսինքն ցավեր գոտկաշրջանի հատվածում։ Եվ մինչև վերջերս իհարկե ցավերը մարդիկ միշտ են ունեցել, բայց տարբեր տերմիններ են օգտագործվել։ Բոլորը կհիշեն այսպիսի տերմիններ, այսպիսի դիագնոզներ, որոնք էին իշիաս, ռադիկուլիտ, լումբագո, այսինքն դա միևնույն հիվանդությունն է,
Այսօր մենք դասավանդում ենք եւ դիտում ենք որպես ողնաշարի սկավառակների ճողվածք։ Գրիժը մեծ Այսինքն այսօր արդեն կիրառությունից դուրս են եկել ռադիկուլիտ եւ իշիազ տերմինները։ Տերմինները գիտեք ինչ է, որովհետեւ նման չկա։ Մինչեւ վերջերս շատ հաճախ մենք չգիտենք պատճառը այդ ցավերի։ Այդ իշիազի ռադիկուլիտն նշանակում ռադիկուլիտ, ներվի արմատի բորբոքում, ինչը նշանակում իշիազ, նստա ներվի բորբոքում։ Բայց ակնհայտ չէր եւ պարզ չէր մինչեւ վերջերս թե ինչն է պատճառը այդ ցավերի, ինչն է պատճառը այդ ներվի բորբոքումի եւ այդ այսպես կոչված նևրալգիաների, այսինքն ներվի, նստաներվի առաջնահերթ ցավերի։ Այսինքն դուք նշեցիք ախտանշանի մասին։ Այո, ամենաառաջին ախտանշանից առաջ ինչ է կատարվում օրգանիզմում, ողնաշարի, ողերի հետ, ինչ է կատարվում, որ առաջ է բերում նման ախտանշան։ Մի քիչ պետք է հերվից սկսեմ պատմել, որովհետև ողնաշարը լինելով որպես ասացիք այն մի օրգան է, որի վրա ամբողջ մեր օրգանիզմի, ամբողջ մեր մարմինը հիմնված է, ինքը ունի մյուս ֆունկցիան, իհարկե դա կապված են մեր շարժումների հետ, մարմնի շարժումների հետ, այսինքն երկու ֆունկցիա ունի, եւ մյուս ֆունկցիան դա ողնուղեղի պահպանումն է, ողնաշարի կողմից։ Տարբեր ժամանակ, տարբեր հիվանդությունների դեպքում, իսկ տեսեք low back pain կոչեցյալ համախտանիշ, այսինքն ցավեր գոտկաշրջանում բնորոշ են մոտավորապես 20-ից ավել հիվանդություններին։ Բայց ցավը գանգատը միևնույնն է, մեկն է։ Դա ցավեր են ողնաշարի շրջանում։ Նույնը ողնաշարի հետ օրինակ կարող է կապված լինել գլխացավեր, այսինքն մի ուրիշ հատված, այսինքն պարանոցի ողնաշարի խնդիրների հետ կապված հիվանդություն է, բայց մյուս կողմից գլխացավը բնորոշ է մոտավորապես 80 հիվանդության։ Այսինքն առաջնահերթ բժշկի առջև, երբ որ իրան դիմում է հիվանդը այդ գանգատներով, խոսքը նորից վերադառնանք ողնաշարի, այսինքն ամենահաճախ հանդիպող ցավերը, գոտկաշրջանի ցավերն են, դա գալիս է նրանից, որ ամբողջ մարմնի ծանրությունը հիմնվում է վերջի մեր ողերի վրա, հա, այսպես կոչված 4-րդ եւ 5-րդ գոտկաշրջանի ողերի վրա եւ ամենահաճախը մենք տեսնում ենք այնտեղի այդ դիսկերի, այդ սկավառակների խնդիրը։ Մենք պետք է ասենք, որ Խնդրում եմ, պարոն Ավագյան, բացատրեք հենց այն խնդիրը, որ տեղի է ունենում այդ դիսկերի Ինչն է լինում նախապատճառը։ Մաշվում են դրանք քայքայվում են, ծռվում են, ինչ է տեղի ունենում։ Այն այդ տերմինները, որ դուք օգտագործեք, բոլորը բնորոշ են այն process-ներին, որոնք կատարվում են աճառային հյուսվածքում, հա, հանձինս միջողային սկավառակների կողմից, որովհետև մենք չմոռանանք, տարիքի հետ ինչ ենք լինում, պարավում ենք, այսինքն օրգանիզմի ծերանալու սիմպտոմներից մեկն է։ Այն դիստրոֆիկ կամ դեգեներատիվ փոփոխությունները, որոնք կատարվում են աճառակային սոսա, դրանք բնորոշվում են մի խոսքով, որը կոչվում է օստեոխոնդրոզ, այսինքն աճառային հյուսվածքի հիվանդություն դիստրոֆիկ բնույթի։ Այո։ Դա է պատճառը, որ հետո արդեն մեր մոտ այս կամ այն դեպքերում շատ հաճախ, երբ որ մարդը սխալ շարժում է անում, շատ կապված կենցաղային բնույթ ունեցող շարժումների եւ ամենակարևորը, ամենասխալ շարժումներից մեկը դա ծանրություն բարձրացնելն է։ Եթե նկատել եք, օրինակ, մեր սպորտսմենները, երբ որ ծանրություն են բարձրացնում, հա, իրանք հատուկ գոտիներ են հագցնում, հա, որոնք հանդիսանում են պրոֆիլակտիկա ճողվածքի, բացի այդ նրանք շատ հմտորեն են բարձրացնում ծանրությունը, երբևէ իրանք չեն կրանում առաջ, այլ իջնում են, հա, ոտքերի վրա, նստում են ոտքերի վրա, նոր են ծանրությունը բարձրացնում։ Իսկ եթե դուք հիշեք, այսինքն կենտրոնների դիրքը չի խախտվում։ Բացի դրանից ողնաշարը չի շարժվում, ողնաշարը առաջ չի շարժվում, չեն ստեղծվում պայմաններ, որ ճողվածք բանան ստանալ։ Ռուսերեն, ես ճիշտ ասած հայերեն տերմինը չգիտեմ օգտագործեմ, եթե դուք դեմ չեք, ռուսերեն կա լավ հետաքրքիր տերմին, որը նշանակում է պրաստրիլ, ստրիլնույթ, այսինքն կրակել։ Շատ հաճախ հիվանդները գալիս են ասում են, ես կրացա ծանրություն բարձրացնելու կամ ինչ որ գործ անելու դեպքում, ինձ թվաց, որ մեկը հետևից դանակով խփեց, այդպիսի
բացատրություններ են տալիս հիվանդները։ Դրանք կլասիկ այսպես կոչված միջողային սկավառակի։ Այսինքն դա հենց այն պահն է, որ ողնաշարի ճողվածքը առաջանում է, ստանում են շատ ուժեղ հարվածի պես ցավ, կներեք, հարված ասեցի, ցավ է պատճառում, որի ժամանակ եւ ստեղծում է, որովհետեւ եթե նայեք, մենք բաց թողեցինք այդ կադրերը, եթե նայենք անատոմիային ողնաշարի եւ միջողային սկավառակների, կտեսնենք, որ սկավառակը մի կրճիկի պես մի աճառային հյուսվածք է, որը կողքից սահմանափակված է մի թաղանթով։ Ես հենց դա էի ուզում, որ սկզբից հասկանայի։ Այդ թաղանթը պատրվում է, թե ուղղակի ինքը պատվում է, ճողվածքի առաջանում եւ այսինքն այդ սկավառակի համար որևէ այլ խոչընդոտ չկա եւ ինքը ուղղվում է դեպի ողնաշար եւ դեպի ողնուղեղից դուրս եկող ներվերը, նյարդերը եւ ռադիքսին, այսինքն պարզ նկարագրելու լինենք, երկու ողերի արանքում կա այդ աճառային հյուսվածքը, որը սկավառակաձև է, ամորտիզատորի ֆունկցիա ունի։ Այո, եւ այն պատված է թաղանթով։ Այսինքն երբ ճողվածք է առաջանում, այդ թաղանթը պատրվում է, իսկ հնարավոր է չպատրվի, դեֆորմացվի, բայց կրկին ճողվածքի լինում է, այդ դեպքում մենք ասում ենք ոչ թե ճողվածք, այլ պրոտրուզիա, այսինքն փակվածություն, եթե թարգմանել հայերեն։ Նախաճողվածքային իրավիճակ է։ Այդ դեպքում այդքան շատ չի ուղղված լինում այս սկավառակը դեպի ողնաշարը, դեպի ողնուղեղը, դեպի ողնուղեղից դուրս եկած ներվերը, նյարդերը եւ դրա համար այդպիսի ուժեղ ցավեր հիվանդը կարող է չունենա։ Այսինքն ամենահիմնական ախտանիշը դա ցավն է, որովհետեւ այդ դուրս եկած հատվածը աճառային հյուսվածքի գնում եւ նեղում է նյարդին։ Նյարդին հուպ է տալիս նյարդը, հա։ Այսինքն դա կոչվում է դիսկո-ռադիկուլար կոնֆլիկտ։ Դիսկերը եւ սկավառակը նեղելով նյարդին բերում է բորբոքային process-ի, որը արտահայտվում արդեն ցավերով։ Իսկ հնարավոր են այլ ախտանշաններ նույնպես զարգանալ, այսինքն այնքան սեղմի, այնքան ցավեր լինեն, որ ասենք անշարժանա, պարալիզացվի որևէ վերջույթը դա արդեն արտահայտված այրոցի զգացում լինի, ծակոցների զգացում, դուք նշեցիք, որ սուր ծակոց։ Ցավերը դա իհարկե առաջներն եւ ամենահաճախ հանդիպող գանգատն է, բայց գանգատները շատ են եւ գալիս են նրանից առաջինը, թե ինչ չափի է ճողվածքը, ինչքանով է սեղմում նյարդը, ինչ նյարդերի մասին է խոսքը գնում, որովհետեւ կարող են լինել բավականին լուրջ փոփոխություններ մեզուբներների վրա եւ որևէ այլ ֆունկցիաների վրա, պարանոցի հատվածում հիվանդները օրինակ շատ գանգատվում են թմրությունից մատերի, որոնք արտահայտվում են գիշերը, երբ որ իրանք քնած են լինում եւ սխալ է դրված լինում իրենց ողնաշարի դիրքը բարձի հետ խնդիրներ կապված են այդ խնդիրները նրա հետ, որ մենք ցավոք սրտի շատ սխալ բարձր ենք օգտագործում։ Պարոն Ավագյան, ողնաշարի ճողվածքները դուք նշեցիք, որ օրինակ կարող են մասնագիտական մասնագիտությունը առիթ լինի, որ ճողվածք առաջանա, եթե իհարկե սխալ բարձրացնի, ասենք ծանրամարտիկը այդ ձողը։ Ծանրաձողը, իսկ հնարավոր են իրավիճակներ, երբ ճողվածքը ոչ պրոֆեսիոնալ առաջանա ոչ թե ծանրաբեռնվածությունից եւ ծանրություն բարձրացնելուց, այլ որպես այլ հիվանդության հետևանք, որն է այս խնդրի ծագումնաբանությունը։ Ես արդեն ասացի, որ մի շարք հիվանդություններ կան, որոնք բերում են կոթկաշրջանի ցավերը։ Օստեոխոնդրոզը դուք նշեցիք։ Օստեոխոնդրոզը կուզենայի նորից կրկնեի, որ դա սա հիվանդություն չի։ Այլ վիճակ է, որ գալիս է տարիքից, հասկացանք։ Իրավիճակ։ Դրա համար ես ճիշտ կուզենայի, որ մի քիչ զգոն լինեին գոլեգաներս, երբ որ շատ հաճախ տեսնում ենք, որ գնում է այսպիսի ռեկլամա, մենք բուժում ենք օստեոխոնդրոզ։ Այսինքն տարիքային դեստրուկտիվ դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխությունները բուժելը դա մի քիչ անհեթեթ է հայտարարել, այսինքն օստեոխոնդրոզը մենք չենք բուժում, մենք բուժում ենք օստեոխոնդրոզի հետևանքը, որից մեկը օստեոխոնդրոզի հետևանքներից մեկը դա այսպես կոչված միջողային սկավառակի ճողվածքն է կամ փքվածությունը։ Բայց ինչ հիվանդություններ բացի օստեոխոնդրոզից կարող են բերել եւ ցավերի եւ ճողվածքի, դրանք շատ են։
Կան ինչ-որ քրոնիկ հիվանդություններ, որը առաջին ինֆեկցիոն հիվանդություններ, հանձինես բրուցիլոզ, խլամիդիոզ, այսինքն կա մի շարք ինֆեկցիոն հիվանդություններ, որոնք ոնց որ ասում են հարվածում են աճառային հյուսվածքը եւ բերում են այնպիսի պայմաններ, որ կարող է ստեղծվի արդեն առաջանա ճողվածք։ Երկրորդը դա ուռուցքային հիվանդություններն են։ Եվ ընդհանրապես պետք է ասեմ, որ Եվ նշանակություն չունի ուռուցքը, որ մասում է։ Շատ գիտեք, որ շատ հաճախ ուռուցքը ունի մետաստազի հատկություն, այսինքն լինելով առաջանալով մի օրգանում ինքը կարող է հետո տարածվել եւ ողնաշարը այն օրգաններից է, որտեղ շատ հաճախ մենք տեսնում ենք մետաստազներ։ Ինչի՞ եմ այդ բոլորը ասում, որովհետեւ պետք է շատ զգոն լինել, շատ զգուշ լինել եւ չդնել ամեն երկրորդ մարդուն, որը ունի ցավեր գոտկաշրջանում, դնել իր գանգատների հիման վրա միայն առանց հետազոտությունների դնել ախտորոշել օստեոխոնդրոզ կամ ճողվածք եւ սկսել բուժել մասաժներով կամ այլ միջոցներով, որովհետեւ պետք է միշտ տարանջատել ինչ խնդիրի մասին է խոսքը գնում։ Պարոն Ավագյան, չմոռանանք ճիշտ բարձերի մասին, դուք նշեցիք, որ սխալ ընտրված բարձը կարող է բերել ողնաշարային խնդիրների, մեկ-երկու բառով ասեք, թե մեր ավանդական տատիկների պատրաստած մեծ, որքան մեծ այնքան լավ քառակուսի բարձերը։ Դուք չասեմ, ավանդական կներեք ընդհատում են, բայց ավանդական մեր բարձերը չեն եղել քառակուսի, եղել են մութակա, հա, դա իհարկե հայերեն խոսք չի, բայց մութակա են անվանում, այսինքն կլոր բարձեր են եղել, որոնք ինչով են լցրած նկարեն է մութականները։ Փետուրներով։ Ոչ։ Բրդով կամ բամբակով։ Ну, բուրդն է եղել։ Գիտեք ինչ, որովհետև բարձի ֆունկցիան, տեսեք, դուք անցկացնում եք ոնց որ եւ ես, մեր կյանքի 1/3-ը անկողնում։ Եվ այն բարձերը, որ շատ հաճախ հիմա օգտագործվում են, մինչև հիմա օգտագործվում են բամբուկով, то есть բամբուլով կներեք։ Փետուրներով լցված բարձերը, հա, դրանք շատ սխալ են։ Դրանք ես խորհուրդ կտայի, որ բոլորը, որոնք այս կամ այն գանգատներ ունեն, պարանոցի հատվածում գլխացավեր ունեն։ Այսինքն ճիշտը այն բարձերն են, որ ունեն մութակայի տեսք, կլոր են, գլանաձև։ Բացի հիմա այսօրվա օրով եւ Հայաստանում շատ տեղեր կան, կարելի է առնել, կարելի է ոնց որ ասում են ճարել, համապատասխան այսպես կոչված բժշկական բարձեր, որոնց անունը ասում են օրթոպեդիկ բարձեր։ Որպեսզի հենց պարանոցային ողերի դիրքը ճիշտ լինի։ Որովհետեւ գլխավորը ինչ է, մարդիկ անկողնում պարկում են 3 դիրքում, հա։ Կողքի վրա, մեջքի վրա եւ փորի վրա։ Ամենասխալ դիրքը վերտեբրալոգիայի տեսանկյունից դա փորի վրա է, որովհետեւ ստիպված մարդ ինչ անում։ Ստիպված որ չխեղդվի, հա, քիթը չի կարող մտցնի բարձի մեջ, կողքի է շուռ տալիս, այսինքն 8 ժամ օրվա մեջ ինքը ստեղծում է շատ ոչ ճիշտ, ոչ նորմալ պայմաններ իր ողնաշարի հանձինես պարանոցային հատվածի համար։ Եվ դրա համար հետո զարմանում են, որ ունեն տարբեր խնդիրներ, սկսած ցավերից, սկսած գլխապտույտից, վերջացած, ասենք, ճնշման անկնով եւ այլ, որտեղ բոլորը ունեն այդ գանգատները կարող են ունենալ վերտեբրալ, այսինքն ողնաշարային պատճառ։ Մենք արդեն ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, պարոն Ավագյան, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կխնդրեի ձեզ պատասխանել մի հարցի, ուրեմն ես ոտքի բութմատի թմրածություն ունեմ եւ ոչ մի կերպ չեմ կարողանում գտնել պատճառը, ինչի հետ է կապված, արդյոք դա կապված է ողնաշարի որևէ խնդիրի հետ։ Կարող է, բայց դուք sense հարց դուք անցկացրել եք համապատասխան հետազոտություն։ Ինչ հետազոտություն է պետք անցկացնել համապատասխան այսպիսի գանգատների դեպքում մենք խորհուրդ ենք տալիս անցկացնել էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, այսինքն մեթոդ, որի շնորհիվ մենք կարող ենք ախտորոշել նյարդերի եւ մկանների իրավիճակը եւ հասկանալ արդյոք կախված է ողնաշարի հետ, թե դա զուտ տեղային խնդրեմ է։ Այսօր խորհուրդ կտայի, որ դուք այդպիսի մի հետազոտություն անեիք, որ մենք Դա Հայաստանում հնարավոր է։ Հանձինես մեր կլինիկայում։ Այսինքն հնարավոր է, որ եւ ողնաշարի հետ կապված լինի եւ տեղային ինչ-որ խնդիր լինի։ Ես ասեցի նորից, տեսեք, վերադառնանք, հիշենք Հիպոկրատին, որը համարվում է բժշկության հայրը, ինքը մի ուղղություն ուներ, որը կոչվում է ռախիթերապիա։ Ռախի նշանակում է
նորից ողնաշար, այսինքն Հիպոկրատը բոլոր հիվանդությունները կապում էր ողնաշարի հետ եւ բոլոր հիվանդությունների բուժման ժամանակ ազդում էր ողնաշարի վրա։ Այսինքն այդ մոտեցումը ունի իր բացատրությունը։ Այո, մենք էլեկտրոնային փոստով այսպիսի մի հարց ենք ստացել, ասում է իմ հայրիկը ողնաշարի ճողվածք ունի, հիմա ես մտավախություն ունեմ, որ այն կարող է ոչ թե այն, այլ նախատրամադրվածությունը այդ խնդրի նկատմամբ նաև ինձ, իմ երեխաներին փոխանցվել, ինչ կասեք այս մասին եւ ինչպես կարող եմ ես խուսափել այդ խնդրից։ Ընդհանրապես ողնաշարի կառուցվածքը ոնց որ եւ մարդու կեցվածքը շատ հաճախ դա անցնում է սերունդեսերունդ։ Ես որպես մասնագետ, որը արդեն 75 թվից զբաղվում եմ ողնաշարի խնդիրներով եւ աշխատել եմ եւ Մոսկվայի մի շարք կենտրոններում եւ հիմա Հայաստանում, որ տարին է մենք այս նոր կլինիկան ունենք 15 տարի է, որ զուտ զբաղվում ենք ողնաշարով, կարող եմ ասել, որ ունենալով շատ մեծ փորձ, ես կարող եմ նայելով ասեմ, թե ով ում երեխան է, այսինքն նայելով ողնաշարի վրա, մեջքից, երեսին է չնայելով կարող եմ ասել, որտեղ շատ հաճախ ոնց որ ասում են կոպիա է լինում երեխայի ողնաշարը, երեխայի կեցվածքը։ Բայց մի տարբերություն կա մարդկանց ողնաշարերի միջև շատ։ Ողնաշարներում իհարկե շատ կան։ Որովհետև տեսեք, մենք ունենում ենք ողնաշարի երկու տեսակի փոփոխություններ եւ խնդիրներ։ Կեցվածքի ամենակարևորը, ամենատարածվածը դա սկոլիոզն է, հա, եւ կառուցվածքային փոփոխություններ։ Հարյուրավոր հիվանդություններ կան, որոնք այս կամ այն կապ ունեն ողնաշարի թե կառուցվածքային, թե կեցվածքի խանգարումների հետ։ Իսկ ճողվածքի նկատմամբ նախատրամադրվածությունը կարող է ժառանգաբար փոխանցվել, փաստորեն պետք է լինեն շատ։ Որովհետեւ ինչ է նշանակում օստեոխոնդրոզը, դա նյութերի փոխանակման խանգարումներ։ Խանգարում է եւ կալցիումի հիմնականում պակաս։ Եվ կալցիումի, եւ մագնիումի, եւ այլ շատ։ Այո։ Պարոն Նավակյան, փաստորեն մենք հասանք այն իրավիճակին, երբ մարդը օրինակ մեջքի ցավերով եւ դուք նշեցիք, որ հատկապես գոտկային շրջանի ցավերն են շատ երակշռում, ծեծում է ձեր դուռը եւ ասում է, որ այսինչն ասել է իմ մոտել էր այդպես եւ ճողվածք ունեմ, հնարավոր է ես էլ ունեմ, խնդրում եմ ասեք հիմա ախտորոշման միջոցների մասին։ Ինչպես է դա տեղի ունենում, ինչ սարքավորումներ կան դրանց համար ժամանակակից եւ որքան հստակ է տեղի ունենում ախտորոշումը, որ որևէ այլ բանի հետ չշփոթվի։ Տեսեք, ամենաշատ տարածված խնդիրները, որոնք մենք ունենում ենք գոտկաշրջանի ցավերը, դրանք օստեոխոնդրոզի հետ կապված ճողվածքներն են, օստեոպարոզն է, այսինքն կալցի եւ մագնի ընդհանրապես ոսկորների խտության խնդիրն է եւ արտրոզները, օստեոարտրոզները, այսինքն հոդի խնդիրը։ Այսինքն կարելի է դասակարգել ճողվածքները այդ 3 տարբերակներով։ Պետք է տարանջատել։ Տարանջատել։ Որովհետև գանգատները շատ նման են։ Մենք այսօրվա օրով ունենք տարբեր մեթոդներ, առաջինը իհարկե ռադիոլոգիական, այսինքն ռենտգեն հետազոտություններ, դա հասարակ ռենտգեն հետազոտությունն է ողնաշարի եւ հոդերի։ Մյուս կողմից մենք ունենք այսպիսի ժամանակակից մեթոդներ, որոնք են MRT-ն, այսինքն տոմոգրաֆիան, որի շնորհիվ մենք կարողանում ենք տեսնել ճողվածքը, չափը, ձևը, կառուցվածքը ճողվածքի եւ համապատասխան որոշել կոնսերվատիվ բուժում պետք է ստանա այս պացիենտը ճողվածքի հետ կապված իր գանգատների, թե պետք է մենք ուղարկենք նեյրովիրաբուժի հետ, որ անցկացվի վիրահատական ուրեմն բուժում Եվ վերջի սարքը, որ մենք բժիշկները ստացել ենք եւ կարողանում ենք էլի օգտագործել գոտքի շրջանի ցավերի ախտորոշման ժամանակ, դա իհարկե օստեոդենսիտոմետրիա սարքերն են։ Օստեոդենսիտոմետրը այս այն սարքերն են, որոնք տալիս են հնարավորություն նայել ոսկրի խտություն, այո, կալցիի հետ կապված, մագնիի հետ կապված եւ հասկանալ ցավը, գոտկացավը ինչի հետ է կապված, որովհետեւ բոլոր այդ ամենակարևոր, ամենատարածված գոտկացավի հետ կապված խնդիրները, դիագնոզները ունեն ամենը իր հատուկ իրան սպეციფიկ բուժում։ Պարոն Նավակյան, ես որքան ուսումնասիրեցի հաղորդումից առաջ ձեր գործունեությունը, նկատեցի, որ դուք ավելի շատ զբաղվում եք ոչ վիրահատական ճանապարհով ճողվածքների բուժմամբ։ Խնդրում եմ հիմա անդրադառնանք այդ 3 ձեր նշած ուղղություններով, հա, երբ ասենք ոսկրերի խտության հետ է կապված ողնաշարի ճողվածքը կամ մյուս երկու պատճառների, այդ դեպքում տակտիկան ինչպես է ընտրվում եւ եթե
բացառենք, որ դուք դեռևս չեք պատկերացնենք, որ դեռևս չեք ուղարկում վիրահատական միջամտության։ Ինչ ոչ վիրահատական ճանապարհներ կան ողնաշարի ճողվածքի բուժման համար։ Իրագիճ, ինչ սկսենք վիրահատություններից։ Վիրահատությունները ճողվածքի հետ կապված ունեն ստույգ իրանց շատ հստակ ցուցումները։ Օրինակ 2 ամսվա ոչ էֆեկտիվ բուժական բուժում անցկացնելուց հետո, եթե ցավերը չեն անցնում, իհարկե ստիպված ենք լինում ուղարկել վիրահատության եւ այլ չխորանանք։ Բայց իհարկե առաջնահերթ պետք է ոնց որ եւ մյուս մասնագիտությունների, մյուս հիվանդությունների ժամանակ առաջինը պետք է դիմել ոչ վիրահատական, այլ կոնսերվատիվ բուժման մեթոդներին։ Որովհետեւ մի ասացված կա լավ, որ ես շատ սիրում եմ օգտագործել եւ բերել, ասում է, ամենալավ վիրահատությունն այն վիրահատությունն, որը կարելի է խուսափել։ Այսինքն անել ամեն ինչ, որ ոնց որ ասում են, ժողովուրդը դանակը չհասնի ոսկորին։ Ժամանակակից բժշկությունը ունի մի շարք բուժման ձևեր, որը մենք օգտագործում ենք մեր կլինիկայում, պետք է ասել, մենք բավականին տարբեր մեթոդներ ենք օգտագործում։ Մի կողմից դա ժամանակակից կլասիկ բժշկության մեթոդներ են, մյուս կողմից ավանդական ժողովրդական բժշկության օգտագործում ենք եւ դեղորայքային եւ ոչ դեղորայքային մեթոդներ։ Դրանք շատ են։ Առաջնահերթ իհարկե ոնց որ մենք հասկացանք, հիմա խոսքը գնում է ամենատարածված հիվանդության մասին, միայն խոսանք, այսինքն բուժման մասին, ճողվածքների մասին, դա իհարկե առաջնահերթ պետք է լուծել այսպես կոչված դիսկոռադիկուլար կոնֆլիկտը, այսինքն փորձել կամ նվազեցնել կամ ընդհանրապես վերացնել ճողվածքը։ Կոնսերվատիվ ամենատարածված ձևերից մեկն է հանդիսանում մի շարք դեղորայքային միջոցներ, հանձինս կարիպազին, դրանք ֆերմենտատիվ բնույթ ունեցող դեղորայքներ են, օրինակ կարիպային, կարիպազին եւ Հայաստանում հիմա մշակված դիբլուձեն դեղորայքն են, որոնք ի շնորհիվ պապային, այսինքն այդպիսի ֆերմենտի, որոնք պարունակում է այդ դեղերը, կարողանում են կամաց փոքրացնել ճողվածքի չափը։ Որքան է լինում էֆեկտիվությունը, արդյունավետությունը այդ բուժման։ Կա ինչ-որ վիճակագրություն։ Ես երկար տարիներ աշխատել եմ Մոսկվայում, ամենամեծ Մոսկվայի կենտրոններից մեկում, եւ մենք որ ամփոփում էինք 18000 դեպք ճողվածքի, պարզվեց, որ 7-ից 8% դեպքերում են կոնսերվատիվ բուժումը չի ստացել իր արդյունքը, դրական արդյունքը եւ մենք ստիպված ենք եղել այդ 7-8% հիվանդներին ուղարկել վիրահատության։ Պարոն Ավագյան, այդ վիրահատության ուղարկելու պայմանը միայն ցուցումները միայն 2 ամիս բուժման արդյունավետության ցածր լինելն է, թե ասենք ճողվածքի գնահատական, եթե այն չափսերի է կամ այն դիրքի է, որ չափսի, դիրքի ճողվածքներն են, որ միանգամից վիրահատարան են ուղղել։ Հարցը չափի մեջ չի, ինչքան ճողվածքը ինչ մակարդակում է, ոնց է որ կողմ է գնացել, հա, եւ ինչ բարդությունների է բերում, այլ ոչ թե մեկ հնարավոր է մեծ լինի, բայց կոնսերվատիվ բուժմամբ հետ գնա, այսպես ասած, հա։ Պետք է ասել, օրինակ, ես չգիտեմ դուք, բայց օրինակ ես ունեմ ճողվածք, բայց ոնց որ տեսնում եք, ես հանգիստ նստած եմ, ես որևէ գանգատներ եւ տարիներ ի վեր չունեմ, այսինքն ճողված լինելը չի նշանակում, որ պետք է մարդը անպայման ցավ ունենա։ Մարդիկ կան, որ կարող են կոպիտ ասած մահանալ, հա, եւ չիմանալ էլ, որ տեղակի չլինեն, որ իրանք որ ճողվածք ունեն։ Եթե չկա, նորից եմ կրկնում, եթե չկա ճողվածքի սկավառակի եւ նյարդի խնդիրները, այսինքն կոնֆլիկտը, մարդ երբևիցե չի իմանում եւ ասում հանգիստ կարող է իր համար ապրել։ Այո։ Եվ մյուս ձևերի մասին։ Մյուս մեթոդները, տեսեք, մենք բաշխում ենք, մենք փորձում ենք իհարկե առաջնահերթ լուծել խնդիրի պատճառը։ Պատճառը իհարկե դա ողնաշարն է, ողնաշարի տարբեր խնդիրները, կեցվածքի, կառուցվածքի հետ կապված, հանձինս այսպես կոչված ճողվածքը, դրա համար մենք օգտագործում ենք եւ իր հետևանքները, որը հանդիսանում է արդեն նյարդի բորբոքումը եւ ցավերը։ Ստայմս մենք մեր մեթոդը, որը մենք կիրառում ենք մեր կլինիկայում, դա կոմպլեքս մեթոդ է։
չի կարելի բուժել միայն մի էլեմենտ է հիվանդության եւ ստանալ լուրջ դրական երկարատև էֆեկտ։ Եթե մենք ճողվածքի խնդիրը չենք լուծում, այլ փորձում ենք ցավերը հանել, այսինքն նյարդի բորբոքումը, նյարդի ցավերը, դա իհարկե մենք ստանում ենք ժամանակավոր, եթե ստանում ենք։ Դրա համար մեր կլինիկայում օգտագործվող մոտեցումը դա կոմպլեքս մոտեցումն է։ Երբ որ ազդում ենք եւ ողնաշարի վրա, հանձինս օգտագործելով բուժական ֆիզկուլտուրա, կինեզիոթերապիա, օգտագործելով մանուալ թերապիա, օգտագործելով մերսումներ, եթե չկա իհարկե հակացություններ, ես ուզում եմ ընդգծել, որովհետև կան դեպքեր, որ այդ մեթոդները հակացուցված են։ Միշտ պետք է հասկանալ, միշտ պետք է գտնել այն ոսկե մոտեցումը, ոսկե ստանդարտը, որը պետք է օգտագործել կոնկրետ հիվանդի մոտ։ Մեր կլինիկայում համարյա բոլոր մեթոդները, ոչ վիրահատական, կոնսերվատիվ մեթոդները այսօր վաղորով մեր կլինիկայում կան եւ ախտորոշման հետ կապված եւ բուժման։ Եվ համատեղ եք իրականացնում։ Եվ բոլոր հիվանդներին մենք նշանակում ենք մի քանի մեթոդ, որովհետեւ ամեն մեթոդը ունի իր ուղղվածությունը, իր նպատակը եւ իր Պարոն Նավակյան, մենք այսպիսի մի հարց ստացանք հենց մերսման հետ կապված, ասում է, խնդրում եմ ասեք, որոնք են այդ հակացությունները, որ քիչ առաջ դուք նշեցիք, եւ մերսումը, որտեղ ասում է հիմա այնքան շատ են մարդիկ, որ ասում են ես մերսող եմ, մերսման մասնագետ եմ, ինչ կասեք այդ մասին, այստեղ կան պրոֆեսիոնալ մերսողներ, որ հենց ողնաշարի խնդրի։ Իհարկե, տեսեք, մեր մոտ մենք ընդհանրապես ցենց ասենք, մերսումը դա բուժումների ձևերից մեկն է, որը ընդհանուր առումով կոչվում է կինեզիոթերապիա։ Եվ մենք ունենք բավականին մեծ թվով այսօր օրով Հայաստանում մասնագետներ, կինեզիոլոգներ, այսինքն մասնագետներ, որոնք զբաղվում են բուժումով շարժման միջոցով։ Մենք ունենք ֆիզկուլտուրայի ինստիտուտում համապատասխան ֆակուլտետ, որտեղ այդ մասնագետները 4 տարվա ընթացքում սովորում են։ Մեր կլինիկայում աշխատում են մի շարք մասնագետներ, որոնք ամեն մեկը զբաղվում է կինեզիոլոգներ, մենք ունենք բժիշկ կինեզիոլոգներ, որովհետև այս ողնաշարի ընդհանրապես հենաշարժողական ապարատի բուժման ընթացքում շատ կարևորում ենք բուժական ֆիզկուլտուրան դա հին անվանումն է բուժման, բայց երևի ճիշտ կլինի մենք օգտագործենք ավելի ժամանակակից, որը կոչվում է կինեզիոթերապիա, բուժում շարժումների միջոցով։ Մենք ունենք մի շարք կաբինետներ, սարքեր։ Որքան ժամանակ պետք է պացիենտը մնա ձեզ մոտ ստացիոնար բուժման ձև է դա թե տուն են գնում գալիս եւ գիտեք ինչ հնարավորություն մենք չունենք առաջինը տան պայմաններով օգտագործել, որտեղ շատ մեր մեթոդները կապված են սարքերի հետ։ Դա կլինի ֆիզիոթերապիա, դա կլինի կինեզիոթերապիա։ Ես մյուս անգամ դες կհրավիրեմ մեր կլինիկան տեսնել, որովհետև իհարկե ասում եմ մի անգամ ավելի լավ է տեսնել, քան թե 10 անգամ լսել։ Կան տարբեր սարքեր, սկսած կոմպյուտերային սարքերով, վերջացած տրենաժորներով, որի միջոցով մենք բուժում ենք այդ հիվանդներին, այսինքն ապահովել բուժումը տան պայմաններով անհնարին է։ Մենք կարող ենք ապահովել սուր պրոցեսի ինչ որ բուժման, հա, սուր ցավերի բլոկադաների ձևով ֆիզիոթերապիայի կամ ասեղնաբուժության մեթոդով, բայց բուժումը անցկացվում է պետք է ասեմ մեր կլինիկայում միայն մեր կլինիկայում, բայց ոչ թե ստացիոնար, որովհետև այդ կատեգորիան հիվանդները այդքան ոնց որ ասում են հիվանդանոցային պայմաններում պարկելու կարիքը չունեն եւ մենք անցկացնում ենք բուժումը միայն մի քանի ժամ գալիս են, այո, հետո տուն։ Երկրորդը դա պետք է ասեմ, որ մենք օգտագործում ենք նորից եմ կրկնում կոմպլեքս մեթոդում, որովհետեւ ապացուցված է, որ եթե օգտագործում են մի շարք մեթոդներ կամ մի շարք դեղորայքային միջոցներ, այդպիսի կոմպլեքս բուժումը, մոնո բուժումից, այսինքն երբ որ օգտագործում է կամ մի մեթոդ կամ մի դեղորայք, 2-ից 4 անգամ ապացուցված են, որ այդ կոմպլեքս մոտեցումը ավելի էֆեկտիվ է։ Դրա համար մենք պացիենտին նշանակում ենք 3-4 պրոցեդուրա, որ ինքը ընդունում է Մեկ պրոցեդուրան ինչքան է տևում։ Մոտավորապես կես ժամ, դա կարող է լինի մերսում, դա կարող է լինի ասեղնաբուժություն, ֆիզիոթերապիա կամ բուժական ֆիզկուլտուրա։ Լսենք մեր հեռուստադիտողին, նա կապի մեջ է, բժիշկ, ալո։ Բարև ձեզ, ես հարց ունեմ։ Ես տառապում եմ ձախ ծնկի դեֆորմացիոն է արտրոզ դիագնոզով։
Հազար տեսակ բուժումներ եմ արել, ոչ մի օգուտ չկա, ցավումը։ Իսկ կարելի է օգտագործել այդ կարիպայինի կրեմը։ Ես խնդրում եմ ինձ ասեք կամ ինչ օգտագործեմ, որ մի քիչ ցավը հանգստանա։ Ну, գիտեք ինչ, կարիպայինի շնորհակալություն հարցի համար, կարիպայինի կրեմը ցավոք սրտի արտրոզների, եթե խոսքը գնում է դեֆորմացիայի ենթարկված հա վերջույթների արտրոզների ժամանակ, այդպիսի էֆեկտ լավ չունեն։ Ամենաէֆեկտիվ մեթոդը, որ մենք օգտագործում ենք կարիպայինի կամ կարիպազինի, դա երկու տեսակի կա դեղորայք, դա իհարկե էլեկտրոֆորեզն է։ Բայց հիմա ձեզ չտեսնելով, չիմանալով, ծանոթ չլինելով ձեր հիվանդության պայմանի պատմության հետ, դժվարանում եմ այդպիսի խորհուրդներ հիմա տալ ձեզ։ Արթրոզները նույնպես նյարդաբանների խնդիրն են, թե դա տրավմատոլոգների ավելի շատ ռևմատոլոգ, արտրոլոգների, մեր կլինիկայում աշխատում են տարբեր մասնագետներ, պետք է ասեմ, եւ ռեաբիլիտոլոգներ, ֆիզիոթերապևտ, ասեղնաբույժ, նևրոպաթոլոգ, ռևմատոլոգ, գաստրոենտերոլոգ, հոգեբան, վերադառնանք ճողվածքներին, նուտրիցիոլոգ, որովհետեւ ոնց որ ասեցին, նյութափոխանակման հետ կապված խնդիրներ են, հանձինս օստեոպարոզը։ Եվ մի բան էլ կուզենայի ասել, Կարինե, որ շատ հաճախ կանանց մոտ առաջնահերթ, իհարկե տարիքը ունեցած մարդկանց մոտ մենք տեսնում ենք ոչ թե 1, այլ 2-3 խնդիր, որոնք կարող են բերել գոտքի շրջանի ցավերին։ Հանձինս ոնց որ ես արդեն ասացի, բացի որևէ դիսկերի ճողվածքից դա կարող է լինել եւ օստեոպարոզը եւ արտրոզները։ Այսպես կոչված հիպ սինդրոմներ, այսինքն տարբեր տեղերից կարող են ցավերը։ Այլ հոդերի արթրոզները, ասենք տնկային կամ կոնքազդրային հոդի արթրոզը կարող է բերել նմանատիպ գոտկաշրջանի եւ ոտքի ցավերին։ Բացի դրանից կան անոթային խնդիրներ, անոթային ցավեր, համար եթե ցավ կա գոտկաշրջանում կամ ցավ կա, երբ որ ցավը գնում է ճարագայթում է ոտքին, պետք է միշտ անցկացնել բավականին լուրջ երկարատև հետազոտություն, նոր ոնց որ ասում են 7 անգամ պետք է չափել, նոր մի անգամ կտրել։ Պարոն Ավագյան, այսպիսի հարց ստացանք, հեռուստադիտողը հարցնում է, պարանոցային շրջանի ճողվածքը կարող է բերել ոտքի ցավի։ Ну, հասկանալի է, որ ոչ, ձեռքի ցավերին կարող է բերել։ Ձեռքի թմրացությանը ասում արտահայտված գիշերային ժամերին, որովհետև հիվանդը որ պարկում է, իհարկե չի կարող ինքը տիրապետի իր դիրքին, հանձինս պարանոցի եւ կարող է ստանալ ձեռքի ցավեր, այո, ոտքի ցավեր ոչ։ Խնդրում եմ ձեր խորհուրդը մեր հեռուստադիտողներին ողնաշարի խնդիրներից ընդհանրապես խուսափելու համար եւ եթե ինչ որ ախտանշաններ ունեն ամենապարզ ցավի ձևով կամ մեկ այլ տեսքով, ինչ անեն այդ դեպքում։ Խորհուրդներս հետեւյալն են։ Առաջինը, եթե ունենում են ցավեր, երբևէ չմտածեն, որ դա այսպես կոչված շատ հաճախ ասում են օստրիխանդրոզ, ոչ, օստեոխանդրոզը դա վիճակ է, որը բնորոշ է շատ-շատերին, տարիքի հետ կապված, ուրիշ բան է, որ եթե մենք տեսնում ենք օստեոխանդրոզ երեխաների մոտ, իսկ լինում է այդպես դեպքեր, դա արդեն պաթոլոգիա է։ Երկրորդը միշտ դիմել համապատասխան բժիշկներին, նյարդաբաններին, տրավմատոլոգներին, ռևմատոլոգներին, որ հասկանալ թե ինչն է պատճառը գոտկաշրջանի ցավերին։ Գիտեք ինչ, ամենաճիշտ բուժման ձևը սա ասում է չհիվանդանալն է, այսինքն հիվանդության պրոֆիլակտիկան։ Բացի դրանից ես կուզեի ասեի, որ շատ հաճախ կան ինչ-որ սննդամթերքներ, որ այդքան հստակ չէ, բայց ուրիշ բան էի ես ուզում խորհուրդ տալ, մենք ցավոք սրտի շատ հիմա ոնց որ ասում են ունենում ենք պացիենտներ, որոնք գալիս են զբաղվելով, մտածելով իրենց առողջության մասին, որոնք ժամանում են տրեյնինգների, այսինքն տրենաժորնի կենտրոններ, սպորտ դահլիճներ, չգիտեմ, յոգայի կենտրոններ կամ զբաղվում են այս կամ այն տրավմատիկ սպորտի ձևերով, եւ մենք շատ ունենք այդպիսի հիվանդներ, որոնք ունենալով այս կամ խնդիրը ողնաշարի հետ կապված կառուցվածքային դա կլինի թակեցվածքի խնդիրները ստանում են ոչ ճիշտ ցուցումներ հանձինը սպորտի զբաղվելու ժամանակ եւ վնասում է եւ գալիս են հետո մեր ժամանակ։ Այսինքն առաջինը սպորտի դաժե գնալուց երեխային տանելուց ընտրությունը պետք է ճիշտ կատարել։ Պետք է ճիշտ լինի։
Շատ շնորհակալ եմ պարոն Ավագյան, ինձ հուշում են, որ մեր եթերի ժամանակը սպառվեց, չնայած դեռ ունեինք մի քանի հարց, հուսով եմ ես խոստանում եմ, որ կամ մյուս անգամ կամ կփոխանցեմ ձեզ եւ էլեկտրոնային տարբերակով կուղարկենք պատասխանները հեռուստադիտողներին, այսօրվա համար շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն ինձ հյուր հրավերելու համար, շատ ուրախ եմ։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր նյարդաբան, ողնաշարաբան Մկրտիչ Ավագյանը եւ մենք խոսում էինք ողնաշարի խնդիրների, հատկապես ողնաշարի ճողվածքների մասին, փաստորեն հիմնական խորհուրդը բժշկի այն է, որ կանխարգելենք, վաղ ախտորոշվենք եւ խուսափենք լուրջ ավելի խնդիրներից, ինչպես եւ մնացած հիվանդությունների դեպքում։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, մեր հաջորդ հանդիպումը վաղն է, մինչ հանդիպում առողջ եղեք։